Էս էլ քո քոթոթը, Ահարոն։ Դե էս դոպինգն էլ ինձ։ Էս ամենում էս պաղպաղակը քեզ ես վերցրել։ Դե ես սպորտսմեն եմ ու էս այն միակ դոպինգն է, որ ինձ կարելի է։ Տղերք, նոր դրսի զուգարանում էի ու պատահական լսեցի, թե ոնց էր Էրիկենց տրիոն որոշում լողի մրցույթին Աբգարի գլխին մի բան սարքեն։ Լավ էլի, Սաքո, գոնե նենց սուտ ասեիր, որ թագավորությանս կեսը քեզ տայի։ Հլա սա ոնց ես լսել։ Իրանք դուրսն էին, ես էլ զուգարանի պատուհանից լսել եմ։ Իրանք էլ այնքան ապուշ էին, որ չեն նայել կողքները մարդ կա թե չէ։ Դե լավ, տղեկ, կարող է մարդը իրոք լսել է։ Ուղղակի պետք է ուշադիր լինենք, որ խաղի ժամանակ մի բան չանեն։ Տղերք, լողի մրցույթը հեսա կսկսի։ Եկեք շուտ ուտենք, գնանք պատրաստվենք։ Վայ, ինչ վատ եմ։ Բայց ձեր ճնշումը լրիվ նորմալ է։ Հոգուս ճնշումն է բարձր, սիրուն ջան։ Մոտս ներվային ծիկեր են սկսվել։ Սկսվեց էլի։ Ծիկ, ծիկ։ Լսեք, դուք հոգեկան խնդիրներ ունեք։ Հա, ունեմ։ Կնոջս եմ բաժանվել։ Հետաքրքիր է ինչի։ Դե ոնց ասեմ, ինձ ու քեզ իրար հետ բռնացրեց ու դավաճանության հոդվածով բաժանվեց։ Այսինքն։ Հիշում ես այն օրը քեզ որ ծաղիկ էի նվիրում։ Էս Ֆլորը թաքուն նկարում ա, ուղարկում ա Մարգոյին ու 15 վայրկյան հետո Մարգոն բաժանվեց։ Չհասկացա։ Ֆլորն ինչի ա նկարել։ Այդ երկար պատմություն է, սիրուն ջան, բայց եթե անոնսը քեզ հետաքրքրեց, կարամ կինոն էլ պատմեմ։ Իհարկե հետաքրքիր ա, ես էլ կամ մեջը։ Սամուխին, մի հատ ձողիկ բերել է։ Դե այստեղ կինո է սկսվում։ Սամուխին, այդ է մարդ չկա, մինչև սեանսը պրծնեմ։ Սկսեցինք։ Ֆլորեր Բրազներս представляет Людвиг де Фюнес, Марго Робертс, Сильва Хакопес and Флора Шарес в фильме «Мститель». 2015 год, штаб-квартира Людвига։ Լյուդվիգ, կարող ա սկսենք։ Ես արդեն սկսել եմ։ Ուրեմն, էս Ֆլորը սիրահարվում է ինձ։ Դեպի ճամբար։ Բացահայտիր քո Մաքսը։ Արամյան։ Պատմություն յուրաքանչյուր կումի մեջ։ Բացահայտիր քո Մաքսը։ Երբ բացում եմ Պեպսի, սարսռություն է բացում ա, էս սառը ռեպից թեժ արևն էլ լացում ա, եղանակ են փոխում Գյումրիից Երևան, ամառը Պեպսին ու Գագոս Սուրենյան։ Ողջ օրը միասին ենք մենք ու սառը Պեպսի։ Բացահայտիր քո Մաքսը։ Անսպասելի առատ արտադրությունը չպետք է խաթարի քո առօրյան, իսկ գիշերները պետք է լինեն խաղաղ ու հանգիստ։ Լիբրես, մինչև 100% պաշտպանություն արտահոսքից, ուլտրակլանող կենտրոնական և կողային հատվածների շնորհիվ։ Լիբրես, հուսալի պաշտպանություն անսպասելի և առատ արտադրության դեմ։ Բացահայտիր քո Մաքսը։ Շատ վատ ես ինձ հետ վարվում։ Այս ամենը շատ վատ ավարտ կունենա։ Նույնիսկ կարող ես երեխայի երեսը չտեսնել։ Լավ ա, հաշվենք չլսանք էս ասածդ։ Թե չէ ինչ, Գրիշ։ Էդ մի բանն է, մի իմացի, մաշ։ Ատում եմ քեզ, զզվում եմ քեզնից, Գրիշ Մակունց։ Գժվար կյանք, ինչ ա եղել, էդ ասա հասկանամ, ինչ ես խոսում։ Ես տեսել եմ այդ փչացած մաշի սթորիները, որտեղ միասին վայելում եք երեխուց սրտի բաբախը։ Քեզ առավ, որ տանի ինձանից, որ տանի Հայաստանից։ Իսկ ինձ, ինձ ինչ ա մնում։ Համակերպվել ու քեզ բարի ճանապարհ մաղթել։ Տարօրինակ է, գիտես, Քանի կար իմ համար կռիվ էիր տալիս, իսկ հիմա շտապում ես բարի ճանապարհ մաղթել։ Հաստատ Լեոյի հետ։ Ու նա խնդրում եմ սպասի։ Խնդրում եմ ոչ մի ավելորդ բան մի արա։ Հիմա իմ ոչինչ չանելը ավելորդ կլինի։ Հունան, խնդրում եմ, կարող է ընդամենը զբոսնում են, հեսա կգա։ Մենք առանց իրար շատ ենք տանջվել, Լեա։ Ու ես չեմ ուզում նորից այդ ամեն ինչի միջով անցնեմ։ Մեզ էլ չի հետաքրքրում, թե քո աղջիկը ինչի ա Լեոյի հետ գնացել։ Գնա ոնց ուզում ես գտի։ Մի օր ամեն ինչ մի կողմ եմ դնելու, մտնեմ ներս ու ամեն ինչ պատմեմ։ Ասեմ, թե ոնց եմ դրանց ռապի գլուխը մեջտեղից բացել, ոնց եմ սատկացրել։ Գոյամարտ, երկուշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։ Դեպի ճամբար։ Պատրաստ եք։ Սաքո, զգույշ կլինես։ Կարող է պիրանյա գցած լինեն դառուշկայիդ մեջ։ Ահարոն, դու ուղեղով ես մտածում։ Լողավազանը ընդհանուր է։ Ամենն իմ համար մի մտածել։ Աբգարին ուշադիր է։